Հունիսի 7-ին, որ գնաք քվեարկության, հիշեք, որ քվեարկելու եք նաև հանուն այսպիսի փոփոխվող անձնագրի օգտին։ Մինչ ուժեղ Հայաստանի ընտրական ցուցակից Անդրանիկ Ղազարյանն ու էլի մի շարք այլ օգտատերեր անձնագրի կարմիր գույնը թուրքական անձնագրի հետ են ասոցացնում ու հայկական անձնագիրը համադրում թուրքականի հետ, մի խումբ փորձագետներ, քաղաքագետներ եվրոպական անձնագրերի լուսանկարներն են տարածում ոչ միայն Թուրքիայի, այլև Գերմանիայի, Ֆրանսիայի, Նիդերլանդների, Եվրամիության անդամ 26 երկրի անձնագիր կարմիր է։ Սա հերթական առիթներ, ակնհայտ է, որ անձնագրի գույնը հիմնականում համաձայնեցված է Եվրամիության անդամ երկրների անձնագրերի գույնին, սա նաև այսպես սիմվոլիկ ժեստ է, որ մենք գնում ենք դեպի այդ ընտանիքի անդամ դառնալու ճանապարհով։ Ուրիշ բան, կանաչները օրինակ իշքան գիտեմ, մուսուլմանների մոտ է, այդ ժամանակ իհարկե խնդրահարույց կլիներ, կենսաչափական անձնագիրը կարևոր է նրանով, որ քո անձնագիրը արդեն ավելի բարձրակարգ, բարձրորակ եւ ավելի շատ մատչելի է այլ պետությունների քաղաքացիների կողմից։ Անձնագրային աղմուկն ավելի ուժգին է Արարատի մարզում։ Արարատի մարզից պատկերել ենք Խոր Վիրապը, որպես էլի մեր քրիստոնեության կարևորագույն կենտրոններից մեկը, եւ իհարկե նկատում են մեր քաղաքացիները, որ մենք այնպիսի ռակուրս ենք ընտրել մեր քաղաքականությունների եւ ինչի մասին շատ վաղուց խոսել ենք եւ խոսում ենք, որ կադրում արտացոլված լինի մանավանդ Հայաստանի Հանրապետության անձնագիրն է արտացոլված լինի Հայաստանի Հանրապետության տարածքը եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը արտահայտված լինի։ Ու սրա մասին շատ քննարկումներ են եղել, շատ են խոսել, ենթադրում եմ էլի կլինի։ Փաշինյանի ենթադրությունը րոպեներ անց արդեն իրականություն դարձավ։ Արդեն մեկ օր համացանցի ամենաբուրըն քննարկվող հարցն է՝ Խոր Վիրապ Արարատի ֆոնին, թե Խոր Վիրապը տեսադաշտում Հայաստանի ինքնիշխան տարածքը, որտեղ չկա Արարատը։ Մեր հայացքը պետք է լինի ուղղված Հայաստանի Հանրապետությանը։ Սա է մեր տունը, սա է մեր հայրենիքը։ Պատմական Հայաստան հասկացողությունը կարող է ապրել մեր մտքերում, մեր հիշողություններում, որովհետև այսօր աշխարհը ճանաչում է Հայաստանի Հանրապետությունը այս տարածքով, եւ մեր հայացքը պետք է ուղղված լինի դեպի Հայաստանի Հանրապետություն, ոչ թե մեր հայացքը պետք է լինի երկրից դուրս։ Այն ինչը որ արվում է Հայաստանում իշխանությունների կողմից, պետության կողմից, իրենք պետք է գտնեն ինչ-որ մի օրինակ, ինչ-որ մի առիթ, ասելու, որ սա հակազգային է, որ սա պրո-թուրքական է։ Իրենք գիտեն, որ դա հնարավոր է որոշակի շերտերի վրա վաճառել այդ գաղափարը։ Հորդորում են նայել անձնագրի կազմը, նաև առաջին էջը, որտեղ մեր զինանշանն է կենտրոնում Արարատը եւ Նոյան տապանը։ Բուրըն էմոցիոնալ քննարկումներն էլ առաջարկում են ընդհատել պատմական էքսկուրսով։ Ասում են, որ հա, դուք փաստորեն էլի այսպես Թուրքիայի պահանջն եք կատարում, դա վախ է Թուրքիայից։ Ինչու եք դուք այլ ռակուրս վերցրել։ Բնականաբար իրենք մոռանում են իրենց պաշտոնավարման ժամանակ, իրենց մոտեցումները, ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ, ուրեմն այդ քայլերը ըստ էության արվել է։ Խոսքը 2008 թվականի մասին է, երբ Հայաստան-Թուրքիա հանդիպումից մի քանի օր առաջ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան իր տարբերանշանը փոխել էր, հեռացրել Արարատ լեռը։ Հայ ֆուտբոլիստներն էլ ոչ թե տնային կարմիր մարզաշապիկով էին, այլ սպիտակով, քանի որ թուրք ֆուտբոլիստներն էին կարմիր մարզաշապիկով լինելու։ Մինչդեռ այսօր ոչինչ չի կտրվել, չի հեռացվել։ Թերապես մենք պետք է հասկանանք որն է առաջնայինը, որն է երկրորդականը։ Ես լրիվ համաձայն եմ, որ այդ ժամանակ այնինչ արվեց ճիշտ արվեց, երբ հանեցին այդ լոգոն եւ այլն, որովհետեւ այդ ժամանակ կարեւոր էր, որպեսզի հայ-թուրքական հարաբերությունները կան իրենց տրամաբանական ավարտի կարգավորվեն եւ շատ ավելի կարեւոր է այդ կարգավորումը, քան թե օրինակ ֆուտբոլային խաղի ժամանակ շապիկներին կամ այլտեղ այդ լոգոն կլինի, թե չէ, որովհետեւ մենք պետք է հասկանանք որն է մեր համար առաջնայինը, իսկ առաջնայինը եւ այն ժամանակ եւ հիմա հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը։ Իդեպ եթե օրինակ մենք կարողանայինք կարգավորել այդ ժամանակ այդ Ցյուրիխյան պրոտոկոլները, եթե իրենց տրամաբանական ավարտին հասնեին, ես շատ կասկածում եմ, որ տեղի կունենար քարորյա պատերազմը, 44-օրյա պատերազմը, հետեւաբար այո, մենք պետք է անեինք այն ժամանակ ամեն ինչ, որպեսզի դա տեղի ունենա, եւ այն բողոքողները այն ժամանակ ձայն չէին հանում, որ իդեպ երբ իրենք մաս էին կազմում կոալիցիային, այդքան ձայն չէին անում, թե դուք հանում եք լոգոն եւ այլն, իսկ այսօր իրենք բողոքում են։
Հայ գնահապետից մինչև Կասկադ Հայաստանի պատմությունը էջերում ամփոփող անձնագրի այլ էջերի նկարների շուրջ էլ կան քննարկումներ, ըստ ճաշակի տարբեր քաղաքացիներ հավանում են, չեն հավանում, կառավարությունից նշում են Հայաստանի նոր կենսաչափական անձնագիրն արտացոլում է մեր ինքնությունը, պատմամշակութային ժառանգությունը եւ պետականությունը։ Իդեպ մեր այս նոր կենսաչափական անձնագրի տպագրման աշխարհագրությունը լայն է։ Ֆրանսիական In-Group հեղինակավոր ընկերությունն է հիմնում կենսաչափական համակարգը Հայաստանում։ Անձնագրի բլանկը տպագրվում է Հարլեմում, Նիդերլանդներում, տվյալների էջը լուսանկարով եւ նույնականացման քարտերը Օստրավայում, Չեխիա։ Միգրացիայի եւ քաղաքացիության ծառայությունից էլ նշում են Եվրամիության անձնագրերի գերակշիռ մասը պատկերազարդ են, ինչպես նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների, Արաբական Միացյալ Էմիրությունների նոր սերնդի անձնագրերը։ Աշնանը սպասվող այս նոր անձնագրերը կունենան նաեւ պաշտպանիչ շերտ, որը երևում է միայն ուլտրամանուշակագույն ճառագայթի տակ։ Պաշտպանիչ շերտը կապույտ երանգով է։ Երևում են Հայաստանի Հանրապետություն բառերը։ Իրինամ Կրչյան, Ռաֆիկ Սողոմոնյան, լուրեր։